Դեկտեմբերի 2-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Հայաստան կատարած այցիորը Երևանում տեղի ունեցած բողոքի ցույցին եւ երթին մասնակցած, այնուհետեւ կալանավորված մի շարք քաղաքացիների 50,000-ական դրամով տուգանելու հայցով ոստիկանությունը դիմել է վարչական դատարան։ Հիշեցնեմ, այդ օրը 110 քաղաքացի բերման էր ենթարկվել ոստիկանության տարբեր բաժիններ, թե ինչներ իրենց բերման ենթարկելու պատճառը ակտիվիստների համար անհասկանալի է։ Բողոքի ցույցին եւ երթին մասնակցած Մաքսիմի եւ Միհրանի Խոսքով իրենց բերման ենթարկեցին առանց որևէ պատճառաբանության։ Արդեն ոստիկանական բաժանմունքում այն հարցերին, թե ինչու են իրենց բերման ենթարկել, պատասխան չէին տվել։ Մենք այդ պահին որևէ զանցանք չէինք անում, ոչ երթևեկելի գոտում էինք, ոչ ինչ-որ կարգ էինք խախտում, պաստառներով հանգիստ կանգնած էինք։ Ոստիկանության կենտրոն բաժին մեզ տարան, այնտեղ ոչ մի բան չասցին, մեր ես անձամբ պահանջում եմ անդադ, որ լավ վերջի վերջո ասեք ինչի համար եք բերել, հա, ինչ եմ արել, որ ինձ բերել եք։ Անդադ ասցին կիմանաս ու մինչև հայցադիմում ստանալը այդպես էլ չիմացա ինչի համար էին տարել։ Այժմ ակտիվիստներին ուղված ծանուցման մեջ նշվում է, որ նրանք խախտել են խաղաղ հավաք անցկացնելու կարգը։ Սա նրանց համար խիստ անհասկանալի է։ Մաքսիմի խոսքով կա նաև տեսագրություն, որտեղ երևում է, թե ինչպես են իրենց բերման ենթարկում։ Կանգնած ենք եղել Սախրովի կիսանդրունքից այդ պատվանդանի վրա պաստառներով, ու մինչև ոստիկանությունը կփակեր, այնտեղից մարդկանց բերման կենթարկեն, մենք այդ ողջ ընթացքում այնտեղ կանգնած ենք եղել։ Հետո երբ այնտեղ ժամանեց Երևանի ոստիկանապետը, ինքը որոշակի գործողություններից հետո մեզ նկատեց, ու երբ որ նկատեց, ձեռքով մեր կողմ ցույց տվեց ու մոտավորապես 6 բերետ, բերետավորներ, կարմիր, բասկով եկան մեր կողմ առանց որևէ պահանջի, առանց ինչ-որ բանի, սկսեցին քաշքշելով մեքենան մեզ նստացնել։ Վիդեոյում հստակ երևում է, որ միասին կանգնած ենք եղել, ոչ մի բան չեն ասել, մոտեցել միանգամից մեզ տարել են։ Այն Մաքսին ուղարկած հայցադիմի մեջ հենց նշածա, որ իրեքից կա այդ կանգնելու համար են տարել, իսկ իմ մեջ նշածա, որ նաև երթևեկելի գոտի փակելու համար են ինձ տարել։ Դեկտեմբերի 2-ին բերման ենթարկվածների թվում էր նաև ցույցի և երթի կազմակերպիչներից Հրայր Մանուկյանը, նրան բերման են ենթարկել Բաղրամյան-Դեմիրճյան փողոցների խաչմերուկում։ Այդ ժամանակ Մանուկյանը պարզապես երկու ընկերների հետ քայլելիս է եղել։ Ակտիվիստների պնդմամբ ակնհայտ է, որ ոստիկանությունը իրենց տուգանելու համար անհրաժեշտ հիմքեր չունի։ Առաջիկա օրերին նրանք պատրաստվում են ոստիկանության իրենց բնորոշմամբ ապօրինի գործողությունների դեմ հայց ներկայացնել դատարան։ Հակնդեմ հայցի մեջ շատ կարևոր է, որ նշելու ենք ոստիկանության կողմից անօրինական գործողություններ անելու փաստը ընդհանրապես և առանձին մեր մասերով մասնավորապես։ Այս վերջերս Դանիել Լիոնիսյանին ուղարկած իրավաբանական վարչության պետի նամակում, ոստիկանության իրավաբանական վարչության պետի նամակում նշված է, որ ոստիկանությունը հավաքը դադարեցնելու վերաբերյալ պահանջ այդ օրը չի ներկայացրել հավաքվածներին։ Հակառակ դեպքում հասարակական խախտումները կենթարկվեն պատասխանատվության։ Մանուկյանի խոսքով առաջիկայում իրենք միասնական են գործելու, սպասելու են, որպեսզի դատարանը հայցերը ընդունի քննության, ինչից հետո էլ տասնյակ հակնդեմ հայցեր կներկայացնեն։ Ավելին, պատրաստ են անհրաժեշտության դեպքում գործը հասցնել մինչև եվրոպական դատարան։